Ես ցողoverline կամներ կրկին ողջունում ենք բոլորն ովքեր հենց նոր են միացել մեզ, ովքեր հենց նոր են միացել 102 եւ 3 հաչախականության։ Հիացենք, որ Արցախի հանրային ռադիոյի ուղիղ եթերում Բարի Լուիս Արցախ, Արարովյան ժամանցային ծաղկատվական ծրագրերն է։ Եվ այսպես, այսօր մենք յուրընկալում ենք Արցախի Շիրակացու ջեմարային գիտակրթական համալիր ՓԲԸ-ի տնորեն Տիկին Աննայդ Ղարաղազարյանին։ Բարի Արարովի Տիկին Ղարաղազարյան, ինչս էք։ Բարի լույս իրլյանի, բարի լույս հայընկիցներ,

համայն հայոց աշխարհի եւ ամենքից համար հոսովեն կոր այդտիսին կլինի ամեն դեպքում արեգակի շողերը արդեն դրամադրում են ահա եւ դուք որքին մեզ մոտ եք Ա, առաջին անգամ ուսումնական տարին հենց սկսվեց արդեն սեպտեմբեր թե հոկտեմբեր ամսիներ երբ մենք խոսեցինք ջեմարանից բայց այսօր նաեւ շատ կարեւոր իրադարձությունների դիզակետում է ջեմարանը արդեն երկրորդ անգամ է ինչ շիրակացու ջեմարանը կազմակերպում են բաց օլիմպիադա արցախում եւ հնարավորությունն են մասնակցելու արցախի բոլ որ աշակերտները։ Եկեք խոսենք հենց այս օլիմպիադաներից։ Առաջին հերթին ինչպես ցաքես գաղապարը հենց Արցախում էլ սկսել անցկացնել օլիմպիադաները։ Շատ լավ, մի փոքր անդրադարձ կատարեմ, նախ պատմությանը մեր վերջին հանդիպմանը, ես այո, աշնանը հանդիպեցինք եւ խոստացա որ հաջորդ այցին մեծ նորություներով կգանք այստեղ եւ այո, հանրապետական առարկայական բաց օլիմպիադան այս տարի երկրորդ անգամ է արդեն որ անցկացվում է Արցախում եւ գազագերպիչի նախաձեռնող Շիրակացու Ջեմարան միջազգային գիտակրթական համալիրն է։ Միջալուս 2006 թվականից իս ցանցացվում է այս օլիմպիադան, որը համահունչ է Երևանյան մարջ Ջեմարանի կրթական ծրագրին, այն է բացահայտել շնորհալի ցաներին եւ դաստիարակության խնդիրները։ Սա եւս մեկ հնարավորություն է բոլոր նաշակերներին Միջին օղակի մասին էլ խոսենք, հա որ նրանք եւս հնարավորություն ունենան ա, իրենց գիտելիքները ուժերը փորձելու եւ ինչու՞ չէ նաեւ հետաքրքիր օլիմպիական առաջնադրանքների միջոցով բացահայտեն գտնեն այն անձերը գիտության ոլորտը կարող են հետաքրքիր նոր բացահայտումներ անել իրենց համար։ Եվ 5-րդից մինչեւ 8-րդ դասարանը այս տարի օլիմպիադան գաղափարը նրանից է ելղելի սկսبان է, որ նաեւ հիմնականում բոլոր առարկայական օլիմպիադաները ավագ դպրոցի ցաների համար են նախատեսված եղել եւ այս առումով առաջիների ծրճեမာանը որ նախաձեռնեց նաև միջին ուղագին խթանել եւ ողքեվորել այս գիտական փառատոնի շնորհիվ։ ցաներ այս այս երբով հասկանում են արդեն ինչ է իրենց սпасում, ինչպես կարող են նրանք նույնպես սկսել բացահայտել գիտությունը ինքներն իրենց, որովհետեւ շատ ժամանակ թեստերը կարող են մի քիչ թե դժվար թվալ։ Գիտեք, իրականում թեստերը ոչ թե դժվար են, այլ օլիմպիական տարբերակները նրանք հիմքում հենց այն մոտեցումն է որ տարատեսակ գիտելիքների համադրության, վերլուծության եւ համագման արդյունքուն պիտի կարողանան գտնել այս կամային խնդրի լուծումը։ Չորրորդ եկատվությամբ չի ու։ Իհարկե, այո, փաստական ինչ որտովialներ արձանագրելով չէ որ պիտի գիտելիքը այդ բaragայում ցույց տաս եւ ինչ նայած պիտի նշենք որ բոլոր հարցերը կազմված են առարկայական դիվրոցական ծրագրի շրջանակներուն որևէ արտ արդասով որ ինչ որ աղբյուր բամ պարապելու համար հանդաշնացություն չկա այդ առումով եւ բոլոր տարբերակները կազմվում եւ ողարկվել են Երևանյան մեր գործընկերների կողմից եւ տեղեկացնենք նաև որ օլիմպիադան ճիշտ առաջին հատվածը անցял շափատ օրը եղա բայց այս շափատ օրը եւ դեռ հաջորդ ամիսի 6-ին դեռ ունենք առակայական օլիմպիադաներ որոնք անցկացվում են Ստեփանակերտի եւ 5 միջնակարգ դպրոցում Արավոտյան 10:30-ից -10 սկսում են եւ ավարտվում ճիշտ ժամը 16:15-ին։ Իսկ օլիմպիադաների մասնակցության հայտերը արդեն փակված են, չեն կարող մասնակցության դիմել։ Ինչ է կատարում, եթե օրինակ Սանը որոշում է, որ չէ, ես ուզում եմ մասնակցել, բայց արդեն ուշացել է մասնակցության դիմելուց, հայտ ներացնելուց։ Այո։ Նախ տեղեկատվությունը տարածվել է հիմնականում սոցցանցերի, նաեւ միջոցով Ջեմիրանի աշխտոնական EJ միջոցով կայ ում եւ տեղեկատվությունը փոխանցվել է նաեւ այստեղ Արցախի քրթության նախարարությունը եւ այդ տեղեկատվությունը տարածվել է հիմնականում դպրոցների միջիջ, նախարարության համապատասխան բաժնի միջոցով։ Նաեւ menkiel որպես Արցախի Շիրակացուջ Ձեման հնարավորն է ծիրազակել են Հայ Գրգիր անձանց եւ բայց ցավոք ա եղել են դեպքեր, որ տեխնիկական կամ այլ պատճառներով չի հաջողվել գրանցումը իրականացնել մինչեւ ապրիլի 15-ն։ Ամ բայց այո ինչպես նշեցիք եղել են որ եկել են ուզում են կամ ինչ որ կարծել են դրանցում լի արժեք է եղել բայց ցանկում ավտոմատ համակարգով չի արտացոլվել դրանցումը մենք ամեն դեպքում չենք զերկում հնարավորությունից եթե երեխան եկել է ուզում է մասնակցի սա իսկապես ողջունելի է արտամրցութային տարբերակով բայց մասնակցությունը կրկին խրախոս է դա հետո որոշումը ինքը արդեն հաղթանակ է երեխայի համար այո այս տարիքում այո որտեվ քիչ չէ նա որ վախենալ կան հայաստանալ կա թեգուզ նաև վստահ չլինել արժունքիդ <Bing> վրա այդ առումով բայց շատ ողջունելի է որ փոքր տարեհիշի 4-րդ դարանից եկել են սաները եւ, և, և, և նույնիսկ անգամ մարզներից մասնակիցներ ունենք, որ եթե էլի եկել են եւ սիրով ընդունել են եւ հնարավորություն ընդառել, չէ՞ որ օլիմպիադան са եւս մեկ հնարավորություն է, որը պիտի օգտագործել կոփվելու համար նաեւ։ Միանշանա 20-ը պետք է արդեն կարողանան բացահայտեն այս նոր աշխարը, որով զի հետագայում բոլոր դժվարությունները արդեն հեշտ թվան իրենց համար եւ կարողանան հաղթարարել թե քնաշրջանները եւ թե առհասարակ արդեն հետագայի ավագ դիպրոցականների օլիմպիադան ները խոսեցին գավագ դեպրոսականերից իսկ ի՞նչ առարկական խմբերով է կազմակերպվում օլիմպիադան հենց այս բաց օլիմպիադան դեմ մայրենին ամ հայոց լեզուն հա անպայման է մաթեմատիկան Ավելաց օտար լեզուները, անգլերեն, ռուսերեն, ֆրանսերեն, անգամ գերմաներենի դեպքենք ունեցել, ճիշտ է, քիչ քանակով հիմնականում անգլերեն ու ռուսերենն են, բայց ցանկացողները իհարկե կարող են նաև այդ առումով էլ փորձել։ Այ եւ այս տարի ավելացվել են նաեւ բնագիտության, պատմության խմբերը։ Այո, ըհը։ Նյատնական թեստով առարկաներն են բնագիտական ու պատմությունը։ Դե փորձը որպես կանոն ցույց է տալիս, որ դիพลոցականները հատկապես հումանիտար առարկաների գծով են մեծ հետաքրքրություն ցուցաբերում բայց այն որ եղել ենսաններ, են սաները ովքեր տարբեր առարկաներից են գնիացվել այսքան մեկ առարկա չեն ընտրել դա ես անչափ ողքեվորի չէ սա իրական ճիշտ նշեցիք որ այս մասնակցություններով իրեն կարողանում են նախ հասկանալ որ դա ամենևին դել ինչ որ վախենալու կամ մեծ գործընթաց չի եւ պետք է որ ուղակի փորձել մասնակցել դա իսկապես մի եւս մեկ փորձ ձեռքբերելու հնարավորություն է եւ դա պարզապես գործընթաց է քննություն օլիմպիադա եւ իինչեւ է, է որովհзի կարողանան նրանք հանդիսաբար ներաբերվեն հետագա քննակաշրջաններին գալի ասել кенքի առաջին դժվարությանն են բախվում երբ պետք է հասցնեն մեկ օլիմպիադա մեկ տեստը հանձնեն գրեն ավարտեն վազեն գնան հասնեն յուսին որเปզի արդեն որเปզի բոլորն էլ հեշտ ու հաջողությամբ հաղթահարեն երեխաները բայց մենք տեսնում ենք նման դեպքեր այ ունեցել ենք եւ երեխաները կարողացան հասցրեցին ամենից կարեւորը եւ իրենք իրենցից գալի ասել գոհել ես տեսել եի անգամ երեխաների էմոցիանները Իսպասեմի անգամից հազնուտ էստա ավարտեցինք։ Հատ հատկապես հրաշալի էր այն այդ փոքրիկների աճուկներին, որ ողջերովված, ինչպես եք, լավ, խմբով պատասխանում, նախապատրաստվում, բայց նաև այդ լուրջ վերաբերմունքը, որը արդեն իրենց mod ձևավորում է փոքրուց, այ քննական օլիմպիադայի մասով չթ իր եւ արժեվում է տոնական ժրջանը դեռ շարունակվում է դեռելի անելիկներ ունենք ու մեր սաներն էլ Շիրակացուջ Էմարանի Ար차քի մեզ մեծապես օգնել են դաշնակապչական մարզա այո կամավորագրվելով շարքերի նրանք նույնպես օկնել են ու դեռ շարունակելու են օկնել այնպես որ Adidas-ը բարեկամներ, օլիմպիադաները դեռ շարունակվում են միջև մայիսի 6-ը գունենանք մինչև մայիսի 6-ը մենք ունենանք օլիմպիադաները եթե չկհացրել հայտագրվել չկհացրել լրացնել մասնակցության հայտը մի վարան է կարող է գալ և մասնակցել ոչ մրցութային կարգով, արդա մրցութային կարգով, սակայն սա նույնպես փորձություն է, որը կարող է հետագայում մեծ օգուտ ^{*} բերել ինչու՞ չէ նաև, և հասկանալ, թե երերخان ինչ կարող է անել այս պահին եւ ինչի պետք է ձգտի։ Իհարկե։ Իսկ կային դեպքեր, երբ սաները լավ արդյունքներ ցույցաբերեցին օլիմպիադաներին եւ առանձ քննութեների կարողացան ընդունվել Շիրակասուջ Էմարան։ Արցախի մասին չէ խոսքը այս պահին, խոսում ենք մարչ Էմարանի մասին։ Այո լավագույն արդյունքն է ցույցաբերած հանդրագումարով, հա, առարկայական մրցույթներում սաներին հնարավորություն ընձեռվել է ուսումնառությունը շարունակել անվճար հիմունքներով Երևանի ՋՄԱ-նում։ Արցախի պարագայը մայթ հարցը քննարկման ենթակայ է դեր, բայց դրամատրվացությունը դրական է այս առումով, կարծում եմ, որ առավել եւս հաշվի առնելով մեր հաջորդ բացհայտումը որ կարծեմ քիչ անց կանենք պետք է որ ոգևորելու եւս մեկ առիթ ունենանք ዛnerին խոսելով հաջորդ բացհայտումից եւ լավ նորություններից եկեք բացահայտենք արդեն բացենք փակագծերը մեր ռադիո լսողների համար ես վստահ եմ որ շատերը համար հետաքրքիր կլինի շատերը արդեն սպասում էին երկար ժամանակ հենց այս տեղեկատվությունը եւ այս լավ նորությունը խնդրեմ Տիկին Ղարղազար Այո ես ինչ համար է ողևորիչ է եւ շատ պատասխանատու է այս այսօր այս պահին այդ հայտարություն տարածել որ մենք այո առաջ գնալով հետեւողականորեն շարունակելով մեր ընդ որթե գրած ուղին մենք այսօր հայտարարում ենք որ սեպտեմբերից հայտարարելու են քննունելությունը նաեւ միջին դիվրոցականների համար 5-րդ դասարանից արդեն սեպտեմբերից արցախի Ժիրակացուջ Էմարյանը կվացի իր դռները նայեմ մեր միջին օղակի աշակերտների համար եւ եւս մեկ նորություն այն առումով որ մենք տեղափոխվել ենք, հաստատվ ենք սրանի, mm -hmm. ու, եւ հաստատվել ենք Արցախի պետական համալսարանի երկրորդ մասնաճյուղում եւ ամբողջությամբ արթային աճենքում կհյուրընկալենք 5-երորդից մինչեւ մեր 12-րդ դասարանի ցաներին <laughs> այնպես որ ռադիոսող բարեկամներ մի վարանեք եթե ունեք երեխա եւ եթե դուք լսում եք մեծ իրելի փոքրիկներ մեր աշակերտներ մի վարանեք եկեք դիմեք Շիրակացուջ Ջեմարան եւ ձեր ուսումնարությունը շարունակեք Ջեմարանում հասա Չեմփշմանի փորձ ցույց եք տալիս այո բստաբար որովհետեւ փորձի մասին խոսելով շատ բավական դժվար ուղի անցան կայացման առումով որ ընդհանր օրերի ընթացքում կազմակերպչական մասով դա կայացավ բայց այն որ մենք արդեն մեր յետևում ունենք մեկ տարվա փորձ դա մեզ բավական մեծ ուժ է տալիս վստա ել ավելի մեծ քայլերով առաջ գնալու համար եւ ես իսկապես շատ ուրախ եմ արձանագրելու որ արցախի կառավարության եւ Շիրակա ծուջ Էմարանի միջև կնքված այդ Ա, պայմանագիրը roses, իր եյու, կետ առ կետ եյ, այո իր, իր իրականացումն է անում եւ այս առումով երկու կողմերի եւ հատկապես արցախի կառավարության նոյակցությունը անգնահատելի է, իդեմնս նաև քրթության նախարարության, որոնք ողևորում են կրապար, արցահում, եւ իսկապես արժեորում են այն գաղափարը, ինչի համար ծemարանը ծեղվել է Արցախում։ Եվ այստեղ միայն մրցակցելու խնդիր չէ բացարձակապես, հա, որ մենք չենք եկել այստեղ ինչ որ մրցելու դառնալու միակ առանձինը, այլ նպատակը եղել էoverline ավելու, խթանելու, արդիականացնելու Արցախի քրթական համակարգը, եւ մենք հետեւողական, քայլ առ քայլ գնում ենք դեպի դա։ Ու հենց այս դժվար փահի Արցախի հանրապետության համար այս օրհասական վիճրոյշ այս ժամանակաշրջանում Ջեմարանը որոշեց կայանալ հենց այստեղ ա, Արցախում Եակ, հաստատվել եւ քրցության որակը փոխելով նաեւ փոխել մեր ապագան։ Ի Շատ դիպուկ նկատեցիք այո որ, որովհետեւ արդա անհերքելի փաստ է իրականում որ կրթությունն է հենց այդ ցանկը որով պիտի փոխենք հա հայտին խոսքերը Նելսոն Մանդելայի եւ դա իրական կյանքում ամենօրյա աշխատանքով քրտնաջան աշխատանքով դա ապացուցում ենք ու մեր հայրենիքը իսկապես շատ ճակատագրական վճռորոշ օրեր է ապրում, բայց այս փուլի մեջ մենք պիտի նաև այլ ավելի մեծ պատասխանատվությամբ ու գիտակցումով մոտենանք, որ ինչ կարող ենք անել։ Եվ ճեմարանի ընդլայնվելը իսկըս մեկ ապացույցն է, որ չպիտի սպասենք օգնության ինչ-որ մի այլտեղից, պիտի կենտրոնանանք գիտենք մեր wrapperEl-ը և, և, եւ պիտի ինքներս բujրենք դա։ Իսկ այս օրվա դրությամբ մեր քրթական համակարգը ունի այդ պահանջը։ Եվ ամեն քս պիտի լծվենք այդ նվիրական sin եւ բոլորս միասին կարող ենք հասնել մեկ նպատակի, որն էլ հենց մեր երկրի փելուն ապագան է, пейզար ապագանը։ Խոսենք շարունակելով խոսել ընդունելությունից, հասկանանք ժամկետները, երբ կարող են դիմել ընդունելության համար, ոչ միայն երբ ունեն հնարավորություն դիմել սաները, ապա գաճե մարանականները եւ ինչպես է կազմակերպելու ընդունելությունը շատ լավ նախորդ փորձառության վրա հիմնվելով փաստաթղթերը գրավոր կընթանենք էլեկտրոնային տարբերակը մի փոքր գուցե հետոի համար հա կնախատենք մայիսի 3-ից մինչև 31-ը հայտարարում ենք ընթունելությունը սաների համար։ Անձնական փաստաթղթերը կարող են ներկայացնել Մխիթար Գոշի 7 հասցեում, Ջեմարանի ներկայիս տեղակայման վայրը 7-րդ հարկ, ուսումնական մաս։ Փաստաթղթերի ցանկը, մնացալ տեղեկատվությունը անհրաժեշտ կներկայացնենք արդեն հطاءության տեսքով այսօր եւս մեր Facebook-յան էջում կտրամադրենք նաև կրթության նախարարությունը վստահորեն, որ այդ հայտարարությունը հնարավորինս լայն տարածում կստանա, որբեսի ճանենան այդ տեղեկատվության պակասը, ըհը, եւ ամենք կարողանա փորձել։ Եվ ինչպես միշտ քննությունները կն, քննությունով են, դա անբեկանելի սկզբունքի ճեմարանի համար, դա նախև առաջ մեզ թույլ ե տալիս իրապես հասկանալու ովքեր են mersan-երը, ում հետ են աշխատելու, ինչպես են կազմակերպելու կրթությունը, ինչ-որսի կազմակերպչական այդպես բաշխվածություն պիտի նախատեսենք, որովհետև ինչ ամենասանի համար անհատական մոտեցումը դա նաև պարտադիր այդ տարբերակիչ բաղադրիչը պարտադիր է մեր աշխատանքում։ Եվ դրա համար connues-ները, փոքրիկները 5-ից 7-րդ դասարանցիները 8-երը կհանձնեն մայրենի եւ մաթեմատիկա, մայրենի 5-6-երը հետո հայոց լեզու, մաթեմատիկան, եւ արդեն 9-ից սկսած կհանձնեն օտար լեզուները բնագիտական եւ Բն եվ, հասարակագիտական առարկաները նաեւ ըհը շատ լավ այնպես որ Red Cross-ը բարեկամներ ունի հնարավորություն այսի 3-ից 31-ը դիմել Շիրակացուճե մարան գիտակրթական համալիր նորուսունական տարին այնտեղ շարունակելու համար իսկ հունիսին կգազմակերպեն քնությունները քնությունները այո կգազմակերպեն հունիսին եւ դրանից հետո արդեն այստեղ ամենակարևոր այն է որเปզի հասկացվի հասկանան մեր օնգենդիրները թե քնությունները ինչ որ երբ ընդհանան գազམ་կերֆեն երեխան եկավ հանձնясь քունցի ինչպես է դուկվելու որտեղ է դուկվելու ծնորակալ եմ հարցի համար ուզում եի անդրադառնալ անպայմանորեն որ ինչպես միշտ բոլոր քնական տարբերակները գազվում են Երևանյան գործընկերների կողմից եւ ուղարկվում ու ստուգվում են այնտեղ ուղարկել եմին փոքր այս բային Ամեն դեպքում լուծումը գտնում ենք, լուսապատջնում ենք եւ ուղարկում ենք։ Ամեն դեպքում այս գործընթացը բացառապես այդ իրավունքը, այդ պատիվը կարող եմ նաեվ ասել վերապահված է Շիրակացուջ Էմարանին։ Եվ նաեւ զուգահեռ ուզում եմ հայտարարել ընդունելություն ոչ մի սաների, այլև ուսուցիչների համար։ Մենք բանանում ենք այն տեսակի։ Մեր ուսուցչական բանակը պիտի ընդլայնենք եւ առիթ օգտագործելով ուզում եմ հրավիրել առաջարկել բոլոր այդ ուսուցիչերին տարբեր առարկաներից մի մեն միանան մեր զարգացող ստեղծարար թիմին որովհետեւ այն միջավայրը որում աշխատեն արդեն իրենց ոչ միայն մասնագիտական այլև անձնական աճի հնարավոր է դիտել այհը եւ եզրափակելով մեր հասարհազրույցը տիկին կարղազարան գوزեի հայացք թեկենք անցած ուսումնական տարին արդեն մոտենում է իր ավարտին հայացք թեկենք այն ամենին ինչ կատարվեց այս ուսումնական տարվա ընթացքում բոլոր այն դժվարություներին հաջողություններին հաղթանակներին որովհետեւ այն ворջե մարանը 1 տարի է արդեն գործում է ու վստահքալերով կընդհարցակվի գալի ուսումնական տարու մինչեւ հաղթանակը Համաձայն եմ, միանգամայն։ Այո, այն որ այդ դժվար այս դժվար շրջանում եւ այս կար ժամանակահատվածում Ջեմարանը արդեն կարող են վստահորեն ասել՝ իր տեղը ամրագրել է Արցախի քրթական համակարգում եւ որ զարգանալու հրաշալի հնարավորություններ կան, սա փաստ է արդեն։ Եվ մի տեսակ դժվարանում եմ այս բahin կոնկրետ բաներ հիշել, բայց ընդհանուր այն արժեքները որոնց համար ստեղծվել են եւ որոնք կիրառվում են եւ որոնք կան այն սկզբունքներով այն արդարության, անաչառության, թափանցիկության արժեքները այդ հայրենիքի նվիրյալ քաղաքացի կերտելու ազգային հենքը ունենալու այդ կարեւոր սկզբունքը դրան պահպանված են այն որ մեր սաների մոտ ոչ միայն անձնական զբացահայտումների, այլ նաև գիտության համդեպ ուսումնառության համդեպ նոր պատասխանատու եւ այլ նշածող ու մակարդակե համանվել ծայևս փաստ է։ Ա, Այն որ մեր ուսուցիչները, ովքեր այոտեղի ուսուցիչներ են, որոնք վերապատրաստվել են եւ դրապես համարում են ճեմարանը այն վայրը, որտեղ իրենց համար հաճելի եւ նորովի ըրպտել պատրաստվել դասի ներկայանալու համար, ծայևս մեկ նվաճում եմ համարում։ Մեծ նվաճում եմ համարում այն, որ մեր ճեմարանականները անկախ խմբերից մեկ միասնական ընտանիքի անդամ են ուսուցիչներով եւ սաներով բոլորս միասին են եւ հաճախ իսկապես մեր միջանցքներում չեք տարբերակի որը որ դասարանն է որովհետեւ ինքը պես միասին են բոլորը ա, այն որ մեր սաները ողջերվելով հա այս մտեցումներով հանջատեր ու պատասխանատու են ի զգում իրենց նաեւ կրթության կազմակերպման գործում իձ դա շատ կարեւոր արձանագրում է image-ալոց եւ այն որ նրանք նախաձեռնում եւ մասնակցում են տարբեր մրցույթների, հաղթանակներով են դուրս գալիս, որոշտեղ նաեւ ոչ միայն, հա, նաեւ հասկանում են որտեղ են իրենց <coughs> անելիքները այդ առումով, սա եւս մեծ նվաճում է։ Այն որ շրջապակման, այս օբյեկտիվ դժվարությունների ընթացքում մենք որևէ կերպ չնահանջեցինք ու անշեղորեն իսկապես առանց ընդհատումների կազմակերպել ենք մեր ուսումնական գործընթացը եւ որքան շատ էին օբյեկտիվ այսպեսա դժվարությունները, այլ ավելի շատ էին մեր այո այլ շահջանկեր էին գործադրվում սա եւս հբարտանալու կամ առնվազն այս հպարտություն երևի, հա? Եվ իհարկե նաև նախանշում ենք այն անելիքները, որոնց որոնց վրա դեռ պիտի աշխատենք, որովհետեւ ինչքան էլ լավ ենք այս առումով ունենք մեր համար առանձնացված լավ կողմերը, բայց նաև օբյեկտիվորեն նշել ենք, նախատեսում ենք, թե որոնք են մեր ամենա ուշադրություն պահանջող հատվածները նույնպես։ Շատ լավ, անչափ շնորհակալ եմ Տիգին Ղարագազարյան, որ դուք ներկայացնում եք արդեն հպարտության իմ կարծիքով բոլորս ենք վերապրում, հասկանալով որ կրթությունը զար գանում է կրթությունը երբեք չան տեսվելու արցախ աշխարհում եւ մեր սաները մեր մտածսերունը հնարավորություն ու նստանալ հենց այն կրթությունը որը ոչ րորոշ կլինի հենց իր ճակատագրերի համար եւ որը կփոխի մեր ապագան եւ նոր պատմություն կգերտի արցախ աշխարհի եւ ամբողջ հայության համար։ Շնորհակալ եմ Անի ջան։ Իսկ ճամարանին միայն ու միայն նոր հաղթանակներ, նվաճումներ ենք <img> մախտում եւ օլիմպիադաները որպեսի Բարձր Մակարդակով շορնակ են կազմակերպել, երեխաները դան մասնակցեն եւ բուրը ընդունել ցան այս վեր ժամանակաշրջան ժամանակա հատված։ Իհարկե, բայց այդ հաջողությունը կուզենան ոչ միայն Արցախի ժողանինն է լինի, այլ մեր հաջողությունը լինի ընդհանուր ամբողջ գրթական համակարգի դիպրոցների համար, որովհետև իսկապես գրթության վրա դերը այսօրվա համար անկան պատվախնդիր հարց է որովհետեւ ունենալ լավագույն կրթությունը հաստանելի այս տեղտեղում դա ոչ միայն ինձ այլ նաև ամբողջ Արցախի համար պատվի եւ այ այստեղ կարեւորվում է համագործակցությունը միմյանց հետ որเปզի միասին փոփոխություններ միասին միասնական ուժերով ավելի հեշտ են դրվում եւ հաջողությունները Ես հիշում եմ իզա գորամի։ Այդ հարցում չեն, իհարցարերի հետևում չեն։ Շնորհակալ եմ։ Դե ինչ, ռադիոհłosող բարեկամներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալում ենք Ար차քի Շիրակացուջ Էմարան գիտակրթական համալիր ՓԲի տնօրեն Տիկին Աննայդ Ղարազարյանին։ Անչափ շնորհակալ եմ ձերնից հրավերդ ընդունելու եւ այս հաճելի ու հետաքրքիր տեղեկատվությամբ լի հարցազրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ Ղարազարյանին։ Ինչնոր հանդիպում։ Անպայման։